Բարև ձեզ, Ելիներ, ողջունում եմ ես իմ YouTube-յան էջում ձեզ հետ սիրելի Ֆրաու Լալայանն է, ով վերջապես հասել է Հայաստան։ Երկու շաբաթ է ուշքի չեմ գալիս, մի քիչ հիվանդ էի, այնտեղ եմ գնացել, ֆրֆրացել եմ եւ պատրաստ եմ մի քիչ փոքր այդպես կիսվել իմ տպավորություններով։ Հայաստանը առանձնապես շատ չփոխվել Երևանը մասնավորապես, որովհետև դեռևս մնում է անմաչելի հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Դեռևս չկա նորմալ տրանսպորտային համակարգ եւ քաղաքը ընդհանրապես ահավոր անմաչելի է ապրելու համար։ Հետո երկրորդը շատ այդպես մի քիչ տարօրինակ է, որ աղջիկները շատ է այդպես երևի 10-ից երևի 6-ը այդպես քթի օպերացիա են արել, որ ֆիլերներ են անում, բոտեքսներ են անում եւ բոլորը բոլորին նմանվել են, նույն կազմվածքն է, նույն մազերի ձևն է, նույն շորերն են եւ նույն դեմքն է։ Մի քիչ տարօրինակա, որովհետեւ աղջիկներ, մի կորցրեք ձեր յուրահատկությունը։ Հիմա կասեք, դու քիթը, քո քիթը սիրուն է, դու տենց տեղին ես խոսում, բայց երեխեք ջան, ես անգամ դե ուրիշ քիթել ունենայի, էլի չի յանի, որովհետեւ դա իմ նա եւ իմ մարմնի մասն է, որի հետ ես պետք է լինեմ համահունչ։ Հետո ինչն է Հայաստանում հետաքրքիր, հետաքրքիրը մնացել է նույն է այդ հարցնելը, ով ես, ինչ ես, երբ ես փսակվում, բախի չես փսակվում, երբ ես նիհարում, երբ ես չախանում, երբ ես չգիտեմ ինչ, բա մազը դա ինչ է, սենց այլ ոչ թայպես, այդ դեռևս կա երեխեք ջան։ Հա, հետո էլ ինչն է հետաքրքիր, որ Հայաստանում շատ կուլտուրական մասան մնում է այդ սպասարկող անձնակազմը, ովքեր որ շատ կիրթ են եւ շատ եմ սիրում ես մեր հայաստանյան մատուցողներին եւ այլն, որովհետեւ իրենք շատ կրթված են եւ կարող էի պաշտոնեն այդպես, բայց այնուամենայնիվ ուրիշ այլ տեղերում չես կարող տեսնել։ Այդ մունաթը կա, այդ ծունաթը կա, այդ անձնական տարածք մտնելը կա, այդ չգիտեմ, մի քիչ տենց հանգիստ չես այստեղ այնուամենայնիվ, հա, բայց շատ հավեսա, որ ընկերներ ունեմ, ծանոթներ ունեմ, սիրելիներ ունեմ, որոնք որ այստեղ են եւ երկար տարիներ չեմ տեսել եւ հերթով այդպես գնում եմ եւ հանդիպում եմ, փողոցով քայլում եմ, լիքը ծանոթ է, չնայած մեր քաղաքում էլ ես տենց քայլում եմ, լիքը ծանոթ է, բայց այդտեղ մի քիչ տեսակ ուրիշ է, բոլորի հետ այդպես ջիգարով պատճվում ես եւ այլն, մի քիչ տեսնում եմ այդ աչականություն, ազգայնական այդ բաները, ըմբռնումները, բայց դա այդ հասկանումը միջով է պայմանավորված։ Եվ մի տեսակ, ինչ ասեմ, մի տեսակ կարոտել եմ արդեն Գերմանիան երեխիկ ջան։ Լավ, մյուս հետաքրքիր բաները ես կան ուրիշ վիդեոներում կտեսնեք, հա։